Միջազգային անվտանգային համակարգը լուրջ ճգնաժամի մեջ է եւ երկարաժամկետ լուծումների համար միջազգային կառույցների ու առանձին պետությունների, նաեւ փոքր եւ զարգացող երկրների ներգրավվածությունը կարևոր է։ Փոխարտգործնախարար Մնացական Սաֆարյանը Ռայսինա դայալոգ համաժողովի ընթացքում ընդգծել է, որ Հայաստանն անկախությունից ի վեր մշտապես արդյունավետ բազմակողմանիության կողմնակից է։ 2020 թվականին եւ հաջորդիվ Լեռնային Ղարաբաղի ու Հայաստանի դեմ Ադրբեջանի ագրեսիայից հետո Հայաստանը զգացել է դրանց պատշաճ արձագանքելու արցում միջազգային համակարգի թերացումների բացասական ազդեցությունն ու հետևանքները։ Չնայած դժվարություններին, Հայաստանը միջազգային գործընկերների ներգրավվածությամբ Ադրբեջանի հետ կառուցողական դիրքերից բանակցում է հարաբերությունների կարգավորման շուրջ։ Փոխարտգործնախարարի գնահատմամբ հենց բազմակողմանիությունը եւ ՄԱԿ-ի մեխանիզմներն են անվտանգային խնդիրները հաղթահարելու կարևոր գործիքները։ Վերջին օրինակը Հաագայի դատարանի կայացրած որոշումն է, բայց նույնքան կարևոր է դրա իրագործումը։ Վերջերս արդարադատության միջազգային դատարանը Լաչինի միջանցքի արգելափակման հարցում Ադրբեջանի դեմ հրատապ միջոցների կիրառման վերաբերյալ որոշում կայացրեց։ Սա մեզ հույս եւ հնարավորություն տվեց ներգրավել միջազգային հանրությանն այս գործընթացներում։ Հայաստանը միջազգային գործընկերներից աջակցություն ստանում է, բայց միշտ էլ ավելին անելու տեղ եւ կարիք կա։ Մնացական Սաֆարյանը հատկապես ընդգծում է մեծ տերությունների դերն ու նշանակությունը։ Անշուշտ այդ դերակատարումը միշտ էլ կարող է ավելի ընդգրկում լինել։ Մենք հույս ունենք, որ Հնդկաստանի նման երկրները կսկսեն ավելի մեծ դեր խաղալ։ Համաժողովում փոխարտգործնախարարն իր ելույթն ամփոփում է ընդգծելով հակամարտությունների կարգավորման հարցում միջազգային մեխանիզմների արդյունավետ կիրառման կարևորությունը։ Նանեմանուկյան, ժամը լրատվական։